վերցնում ես ու դնում ես մատդ։ Ես իմ որոշումն արդեն կայացրեցի։ Ասեցի վերցնում ես ու դնում ես մատդ, հանկարծ էլ չհանես։ Ես էլ ասեցի չեմ ուզում։ Չեմ ուզում։ Անգել, հարգի մեր միությունը։ Մեր պասակը, որը կայացավ Աստծո տանը։ Ով է էլի հարգանքից խոսում։ Դու ինձ հարգեցիր, դու արդեն կեղտոտված մտել էիր Աստծո տուն։ Մտածի ինչ ես խոսում։ Ասում եմ այն ինչ որ կա, Հենրի, ինչից ես սրտ նեղում, թե ինքնախապեյությամբ ես ուզում զբաղվես։ Դու դավաճանել ես թե ինձ, թե քեզ։ Դու պապայիդ հետ միասին տնօրինել ես իմ ճակատագիրը։ Չնայած ինչի մենակ եմ, նաև այն կնոջ, ով քեզ հարազատ երախու նման սիրել ու ընդունել է։ Ու նաև այն մարդուն, ում կյանքը որոշեցիր ես վերջերս փրկես։ Դու թաքցրել ես ամեն ինչ ու դարձել ես քո հոր հանցակիցը։ Հերս այդ քայլին չեր գնա։ Եթե իմ ու քո շատ սիրելի մաման անկեղծ գտնվեր ի սկզբանե։ Ու ամուսնությունից առաջ պապային պատմեր ամեն ինչ։ Բայց այդ թույլ չէր տալիս, որ մորն ու երախուն բաժանեն ու նորածին երախուն մեռած համարեն։ Գիտես ցավը որն է անգել։ Որ ես եթե լինեի իր տեղը, չգիտեմ ոնց կվարվեի։ Գուցե ավելի վատ վարվեի։ Հա, գուցե չէ, հաստատ վատ կվարվեիր։ Բայց ոչինչ, ես ինձ ազատում եմ այդ ճակատագրից ու քեզնից։ Ուշ արդեն, դու քո կյանքը իմ հետ ես կապել։ Ցանկացած սխալ կարելի է ուղղել։ Մենակ մահն է անդառնալի։ Սխալ, հա։ Իմ ու քո ամուսնությունը քո համար սխալ է, հա։ Հա։ Շատ մեծ սխալ է, որից ես ազատվեցի արդեն։ Բայց լսի մի հատ վերջ տուր, հա։ Ինչ եղավ։ Առավոտից նենց բան եմ իմացել, գլուխս պայթում է։ Դու ամբողջ օրը ուտում ես մենակ։ Անգելինայի պահով։ Հա, կար։ Քիչ, հա։ Առավոտից ուզում եմ հետդ խոսեմ։ Դու էլ անդարտի պես մեկ ուտում ես, մեկ չգիտեմ ինչերով ես զբաղված, հիմա նորից ուտում ես ախր։ Ախր այդ թամբլաս ինչ պիտի խոսանք։ Անգելինան Սոսի Իվանայի աղջիկն է, վերջ այդքան բան, էլ ինչ կա խոսալու։ Ինչ հեշտ ես ասում։ Կորո։ Մի հատ զանգի ընկերոջդ։ Ես հələ մի կողմ, ես Անգելինայի հետ նոր եմ մտերմանում։ Բայց հերին քո 100 տարվա ընկերնա զանգի տես ոնց է գնա մոտը մի հատ տես ինչ է հետը կատարվում։ Ընկերն էլ հələ մի կողմ, այդ մարդը իմ ու քո հարսանիքի քավորն է, լսի։ Լսի պիտի զանգելիս պատասխանի, որ մի հատ էլ գնամ մոտը։ Համել հետը մի երկու բար խոսում ես, ընկնում է պանիկայի մեջ, խոսալ չի լինում։ Անջատում ու ժամերով կորում է։ Ասեմ լուծումը։ Այսքան ուտելու տեղը, այնքան զանգի, մինչև պատասխանի զանգի։ Լավ, սպանիչ։ Քանն էլ հերիք չի բարձում է բաժանման եզրին։ Փաստորեն դու այսքան վատ ես, հա։ Այնքան վատ ես, որ ինքնական պարկել ես, ու այս ամեն ինչին կողքից հետևում ես։ Միքայել, գիտես ես ինչ եմ մտածում։ Այդ աղջկան, որ բերել ես թե, ինձ թվում է այդ սխալ դեղեր է ինձ տվել։ Այսինքն, քանի գնացի վատացա աղբեր, լավանալու տեղը։ Դու ընդամենը այդային չես սիրում, ու ինչ ասես կսարքես գլխին։ Այդ տղաջան ինչ էլ դոշ ես տալի դրա համար է։ Ես խիպետ իմ տորանս դայագին սիրեմ։ Կարող է գիտես կոնամած սրտից թույլ մարդ եմ։ Այդային իմ վրա մի բարդի, հա, առանցանել այնքան խնդիրներ ունեմ։ Այդ մեկը շատ ճիշտ ես, քեզ չարժի նախանձել։ Բայց ոչ ոքի վրա մոնատ չես կարագաս։ Դու հիշում ես, ես քեզ զգուշացնում էի, Միքայել, զգուշացնում էի, վտանգավոր խաղ ես սկսել։ Չլսեցիր տղա ջան, չլսեցիր։
Ես ընդամենը իմ հաշվարկների մեջ մի քիչ սխալվել եմ։ Ալո, Պարոն Շախունց, բարի օր։ բարև։ Ո՞վ է։ Ձեզ հետ խոսում է Աննա Լալայանի փաստաբանը։ Յա։ Արդեն իր ազգանունը վերադարձրել է, հա։ Երբ կարող ենք հանդիպել ու քննարկել ձեր ապահարզանի հարցը։ Իսկ դու ինձ հարցրել ես, ինձ հարմար է, որ զանգել ես։ Ի։ Ով էր։ Աննայի փաստաբանը։ Ուզում է բաժանվի։ Թե ուզում է բաժանվի։ Ինքը դա երբեք չի ստանա։ Ավելի լավ է։ Մի անգամից վերջակետ դիր։ Քանի սկսել ես գնա միջև վերջելի։ Մինչև վերջ գնալու եմ։ Բայց չեմ բաժանվելու։ Այդ արդեն պրինցիպ է։ Այդ տղա հերիքակ դու քո պրինցիպների հետևից ընկնես։ Մի անգամից բաժանվի բրցելի։ Մեկա իրար հետ չեք ապրելու դու։ Հա, բայց այդ չի նշանակում, որ ինքնու այդ իրար հետ կարան լինեն։ Ինչ էր ասում։ Դե ինչ պիտի ասեր։ Ասում է հարցրել ես, հարմար է որ զանգել ես։ Դե բա իհարկե։ Ինքը սովորա որ միշտ բոլորը պիտի իրան հարմարվեն։ Ու հեռախոսը անջատեց երեսիս։ Ինչ ուզում է թողանի։ Ինձ այս պահին մենակ ապահարզանն է հետաքրքրում։ Դե հա, մենք կհասնենք դրան, բայց պարզվեց բարդ է լինելու։ Ես ձեզ ուզում եմ ասեմ, որ տեղյակ լինեք։ Ինձ իրանց ընտանիքից ոչ մի բան պետք չի։ Փառք Աստծո, ես կայացած բժիշկ եմ ու ինքս կարող եմ իմ երեխուն ապահովել։ Արդյոք թույլ կտան շախունցները, որ երեխան ձեզ մոտ մնա։ Բայց օրենքով երեխան մոր մոտ չի մնում։ Դա Աստված, որ իմ ենթադրություններն ու մտավախությունները անտեղի լինեն։ Բայց շախունցները երեխայի համար դեռ երկար պայքար են մղել։ Թող անեն ինչ ուզում են։ Ինձ պետք է որ իմ երեխան իմ հետ մնա։ Բավական է չեմ ուզում։ Պապ, դե չի լինի, իմ խաթր կեր, հա։ Այ գիտես էլի թու դերս ես մի գտալա։ Վերջ։ Ավակ լավ ես չէ զգում, երբ որ Անգելինան քո մասին հոգատանում։ Շատ։ Դե լավ, պապ ջան, դու մնա հանգստացի։ Ուր ես գնում։ Հիվանդանոցում եմ մամյան հանգստացի։ Բայց եթե ուզում ես կարող ես գնալ։ Հիմա կասես ինչն է քեզ անհանգստացնում։ Սոսնո Աննան էին եկել։ Տեսեք, իրանք այնքան հոգատար են, այնքան են քո մասին մտածում։ Լավ, եկել էին։ Արժի դրա համար խառնվել իրար։ Ճանապարհեցի։ Ինչ։ Երկուսին էլ։ Երեքին Հենրին էլ էր ստեղ։ Այ վիկա։ Ապրես որ եկաք։ Ոնց է պապան։ Անհամեմատ լավ է արդեն։ Փառք Աստծո։ Ինչ կարող եմ անեմ քեզ համար, ինչով օգնեմ։ Ոչ մի բանով, շնորհակալ եմ շատ։ Թույլ կտաս քեզ կերկեմ։
չգիտեմ դու ոնց բայց ես ամբողջ կյանքս երազել եմ քույր ունենալու մասին։ Քանեմ այն եղբորից դժվար է հրաժարվելը։ Իսկ ես դեռ չեմ հավատում, որ լավագույն ընկերուհիս տանս է։ Վեճի տենց բաների հետևից են գնում։ Մենք ուղղակի հարազատներ ենք։ Ու դու միշտ իմացի, որ ես այն մարդուն, ով միշտ կողքի տալիներ։ Միշտ հաճույք եմ ստանում, երբ քո նախաձեռնությամբ ենք հանդիպում։ Երևակայությանը գիրկը մի ինքի նստի։ Սովորեցի շնորհակալ լինել։ Այդ շատ վատ բան է։ Իմ անշնորհակալ ամուսին։ Վերջացիր։ Դու պետք է վերջացնես։ Ասա ինչի համար ես կանչել, ժամանակ չունեմ։ Ստորագրի։ Տենց հեշտ ու հանգիստ, ստորագրի ու վերջ։ Դու ուզեցիր արագ լինի, արագ ստորագրի ու գնա։ Չէ, դու ինձ լավ չես ճանաչում, եթե մտածում ես, որ պիտի ստորագրեմ սրանց տակ։ Ես պիտի իմանամ ինչի համար եմ ստորագրում։ Կարող ես կարդալ, կարող ես եւ ժամանակ չկորցնել։ Այս թղթերը փաստում են այն մասին, որ դու հրաժարվում ես ունեցվածքից, որը քո անունով է, որը տեղափոխվելու է իմ անունով։ Կարող ես ծիծաղել, ես կսպասեմ, այսօր որոշել եմ շատ համբերատար լինել։ Դու ինձ լավ չես ճանաչում, եթե սրանք դնում ես իմ դիմաց ու հույս ես փայփայում, որ պիտի ստորագրեմ։ Հերիք չի, դա պիտի ստորագրես, մի հատ էլ այս թուղթը պիտի ստորագրես, ասեմ այդտեղ ինչա։ Դու քո ստորագրությունով հնարավորություն ես տալիս մեր փաստաբանին, որ սկսի ապահարզանի գործընթացը։ Ես կմեռնեմ, բայց ոչ մի թղթի տակ չեմ ստորագրի։ Խոստացել էի, որ համբերատար պիտի լինեմ։ Կներես, չձգեցի։ Հուսամ մեռնելու մասին լուրջ չէիր խոսում։ Ոչ արի, ոչ էլ իջացրու։
Արագ ձևից դուրս արի, եկել եմ, որ հրաժեշտամ, գնում եմ երկրից, իջի թեկուզ մի պահ։ Դու պետք է ապակինվես, դու պետք է ոտքի կանգնես, առողջ լինես, քեզ հետևես, առանց քեզ ես իմ կյանքը չեմ պատկերացնում։ Իմանայի շուտ կընկնի հիվանդանոց։ Ես ինչ սիրո խոստովանություններ ես անում, Էկոսիկ։ Որովհետև հասկանում եմ, որ մենք իրար պետք ենք, մենք միայն իրար ունենք։ Քո ասածից հասկացվում է, որ մենք լքված ենք մեր աղջկա կողմից, բայց դա այդպես չի։ Իսկ դու օտարացում չես նկատում։ Դες վերջերս մեր աղջկա կյանքում գլոբալ փոփոխություններ ա տեղի ունեցել։ Բայց հավատ, կգա ժամանակը եւ ամեն ինչ առաջվա պես կլինի։ Բաբ ջան, ո՞նց ես։ Լավ եմ, բալես։ Քեզ որ տեսնում եմ, ավելի լավ եմ լինում։ Եկ ասեմ, ես մի հատ իջնեմ ներքև սուրճ խմեմ ու գամ։ Շուտ կգաս։ Հա, 20 րոպեից ձեր մոտ կլինեմ։ Գնա, բալես, գնա։ Չնայած հիվանդանոցը քեզ համար արդեն հարազատ վայր ա դարել, բայց մեկը ճնշող ա։ Հա, համաձայն եմ։ Սենց է Անգելինա աղջիկ, նույնիսկ գնալս ոչ մի բան չի փոխում։ Խելքը թրծրել է Սոս Բերբերյան։ Պատկերացնում ես տղետ ինչ կզգա, երբ որ քեզ այս վիճակում տեսնի։ Հավաքի թղթերը ու դիր սեղանին։ Քեզ պետքա դու էլ հավաքի, ես գնում եմ։ Ամբերությունը չչափես։ Անցի գործի։ Շուտ։ Դու ես նվաստացումների համար պատասխան ես տալու։ Ես քեզ բնավ չեմ նվաստացնում։ Ինքդ ստիպեցիր։ Քեզ ինչ է թվում։ Քեզ ապահարզան տալով թողնելու եմ, որ դու ու Աննան երջանիկ լինեք։ Դրա համար դու ստիպված ես ինձ իսկապես սպանել։ Ձանձրացնում ես անցի գործի ստորագրի թղթերը։ Ժամանակ մի ձգի։ Դու այստեղից քո ոտքով դուրս կգաս միայն թղթերը ստորագրելուց հետո։ Ապրես։ Դու միշտ էլ քո լավ ու վատը կարողացել ես տարբերակել։ Քեզ չթվա թե բրծար ինձնից։ Ձեր մղձավանջի սկիզբը դու հենց նոր դրեցիր, Սոս Բերբերյան։ Ես հանգիստ չեմ տալու ոչ քեզ, ոչ Աննային, ոչ էլ աղջկան։ Դու միայն փորձիր մոտենալ Անգելինային։ Ես քեզ ողջ չեմ թողնի։ Իսկ ես չեմ կոտորվում քեզ հետ ապրելու ցանկությունից։ Պարզապես հիմա անավարտ թողած գործեր ունեմ։ Իմաստավորված պետք է հեռանաս կյանքից։
Հավատս չի գալիս։ Ես էլ մեր սուրճը։ Խմի բալես։ Շնորհակալ եմ։ Ես առանց քեզ ինչ էի անելու հորքուր։ Էրմի։ Հələ ինձ ասա տեսնեմ։ Ինչ ես որոշել։ Ինչ ես անելու։ Ոնց ես ուզում դասավորես կյանքդ այսօր։ Նախ եւ առաջ բաժանվելու եմ Միքայելից։ Իսկ սոսը։ Սոսի ինչ։ Սոսի իր ընտանիքը ունի ու ես չեմ պատրաստվում իրանց հարցերին խառնվել։ Սոսը Լիլիթի հետ չի ապրի։ Իրանց խնդիրն է։ Մի բան եմ ուզում հարցնել։ Սոսի նկատմամբ զգացմունքներ ունես։ Չգիտեմ։ Ես էլ եմ արդեն իմ զգացմունքների մեջ խճճվել։ Շատ կուզեի ասել, միակ բանը, որ հիմա ուզում եմ էդ իմ երեխեքի կողքին լինելն է, բայց իմ երեխեքն էլ ինձ մենակ թողեցին։ Հենրին իմ հետ շատ վատ վարվեց։ Շատ։ Մի մտածիր։ Ժամանակի հետ։ Չէ։ Ժամանակի հետ ոչ մի բան էլ չի անցնի։ Հենրին իրավունք չուներ։ Դու գիտես ես իրան ինչքան եմ սիրել։ Ոնց եմ միշտ բոլորից առանձնացրել, ոնց եմ աստվածացրել։ Ու ինչ ստացա ես դրա փոխարեն։ Ամեն բան թող Աստծուն։ Աստված այնպես կանի, որ դու անպայման երջանիկ կլինես։ Մի մտածիր բոլես։ Լավ, ես երեխուն վերցնեմ գնամ մի փոքր զբոսնեմ, ես դու այդ ընթացքում մի քիչ հանգստացիր, լավ։ Խմեմ ու գնամ, վերցրու, խմի։ Այդ ոնց որ լիֆտը փչացել էր, հա, շատ երկար իջար։ Կարա ընդհանրապես չգայի։ Չէ, իրել գա, եթե չասեի, որ գնում եմ։ Խաբել ես, չէ։ Իսկ քեզ ոնց է պետք։ Թող քեզ ընդհանրապես չհետաքրքրի, թե ինձ ոնց է պետք։ Իսկ դու չես մտածում, որ ինձ չի կարա չհետաքրքրի անգել։ Օրինակ, որ ասես մի գնա, կմոռանամ գնալու մասին։ Ինչ ուզում ես արա քո կյանքն է։ Արդեն տենց, հա։ Արդեն իմ ու քո ես անում։ Լավ գիտես, որ իմ ու քո միջև ամեն ինչ վերջացած է։ Այդ դու չես որոշում անգել։ Հերի, բաց թող ձեռքս, բաց թող դե չէ կգոռամ, բաց թող։ Որա ինչքան ուզում ես։ Եկա ոչ մեկ քեզ չի փրկելու ինձ։ Բաց թող ասում եմ։ Վայ, քավոր կին է։ Հոп, առաջ մի անցի, չես տենում։ Ախպերս շատ խառը կարևոր գործով է։ Կար գժվել է լրիվ, փախցրեց քավոր կնոջս։ Ճիշտ անում, ես աղբուրս բալետ եմ անում։
Երեխեք ջան, շատ շնորհակալ ենք, որ եկել եք, բայց պետք չէր նեղություն քաշել։ Վայ, սա մեզ համար բնավ նեղություն չի, սիրով ենք եկել։ Հոպարավակ ջան, ձեզ չի սազում սենց պարկել եք բոյ, մանկավարժ մարդ եք, գնացեք ուրախ զվար ձեր դպրոցին տեր կանգնեք։ Մոտս հարց ծագեց, Կարո ջան։ Ծագեց, դուք էլ տվեք, ուշադիր լսում եմ։ Ինչի՞։ Մանկավարժները չեն հիվանդանում։ Դե ճիշտն ասած միջև էս պահը մտածում էի չեն հիվանդանում, բայց ոնց որ դուք այդ կարծրատիպը կոտրեցիք։ Մի բան ասեմ, էլի հանկարծ չմտածեք, որ մենք դատարկ ձեռքով ենք եկել, ուղղակի Յանա ջան, բայց անհարմար է, ինչ ես խոսում։ Իրականում մենք ձեր համար սասից շատ համով բան ենք պատվիրել, շուտով առաքիչը կբերի։ Թե չէ չքան ստե միրգ ու թթվասեր ուտեք։ Համեր սասի ուտելիքները շատ թարմ են ու համով։ Կարո, բայց ինչի միրգ ու թթվասեր։ Բա էլ ինչ։ Բժիշկները բացի մրգից ու թթվասերից էլ ինչ են հիվանդների նշանակում։ Երեխեք, որ գալիս եք ներքև Անգելինա ինչ տեսակ։ Վայ, ոնց չտեսանք, պիտի տեսնենք ինչ տեսարանի ենք ռոմանտիկ ականատես եղել։ Անգելինան ու Հենրին գնացին։ Համոզված եք։ Հա, մեր աչքով ենք տեսել։ Ինչի տեն զարմացաք։ Իրանք իրար գժիպես սիրում են։ Թե մտածում եք Հենրին Անգելինայից կհրաժարվի։ Կյանքում աղբերս ավել շուտ իր անունը կփոխի, քան Անգելինայից կհրաժարվի։ Ես հասկացել եմ։ Իրանք երկուսով մեր ժամանակների 21-րդ դարի Ռոմեո Ջուլիետն են։ Դու վրա դուր չես փակի։ Սի դու աննորմալ ես, ես ինչ ձևով ես մտնում իմ տուն։ Լավ եմ անում, հիմա դու կլսես իմ մեղադրանքները տականք։ Իսկ ես չեմ պատրաստվում քեզ ոչ լսեմ, ոչ էլ առավել եւս տեսնեմ, միա դուրս գնա։ Հասար քո ուզածին, բաժանեցին ինձ ու սոսին։ Ինչի ես ամեն անգամ ստիպում, որ ես իջնեմ քո մագարտակին։ Արդեն իմացել ես ամուսնալուծությանս մասին։ Արդեն զանգել տեղեկացրել ա, քեզ երջանկացրել ա։ Ես չեմ հասկանում դու ինչի մասին ես խոսում։ Դու իմ ամուսնալուծությունը չես մարսելու, Աննա։ Լիլիթ, ես ինչ տեսակ մարդ ես դու։ Դու չես հասկանում, որ մեղավոր ես իմ առաջ։ Այսքան բանից հետո էլի քո մեղքը չես ընդունելու։ Քո պատճառով ես կորցրել եմ ամեն ինչ։ Եթե քեզ թվում ա պիտի նայեմ, թե ոնց ես սոսի ու աղջկա հետ երջանիկ լինում, սխալվում ես։ Ինձ քո մահն ա պետք, Աննա։ Հերի կարաս ասես ինչ ես հիմա անում։ Անգել եթե դժվարանում ես անցալել, հա իհարկե կասեմ։ Կնոջս հետ ճանապարհ եմ գնում։ Մի շատ նուրբ պահ ես բաց թողել, Հենրի, ես էլ քո կինը չեմ։ Լուրջ ես ասում։ Հա, պատկերացնում ես։ Չէ, չեմ պատկերացնում։ Դրա համար էլ դու հիմա կողքս ես ու իրար հետ շատ հեռու ենք գնում ստեղից։ Հենց հիմա կկանգնես ու ես կիջնեմ, Հենրի, լսեցիր։ Նույնիսկ։ Ես արդեն որոշել եմ։ Իսկ ոչինչ, որ ես եմ ստեղ որոշումներ կայացնում։ Դու կարաս քո փոխարեն որոշես, բայց իմ փոխարեն ես եմ որոշում։ Անգել ուշադիր ինձ լսի։ Դու իմն ես, ու քանի դու իմն ես, ես եմ որոշումները կայացնում։ Իմ ու քո փոխարեն։ Քոնն եմ թղթով, բայց իմացի, որ այդ օրերի հարցը ու մենք բաժանվելու ենք։ Քեզ միայն թվում։ Հերիկա, էլի Հենրի, դու չես կարող իմ հետ վարվեցնես, ոնց որ դու ես ուզում։ Հանգիստ նստի տեղը։ Սա դες պատվիրեմ։ Շնորհակալ եմ։ Ստեսություն։ Տեսա։
Յանայի ու Կարոյի պատվերն է։ Ախորժալի է բուրը։ Հա, շատ։ Հեսա հանեմ ուտես, միայն զանգեմ մեր սուտասան աղջկան։ Այդպես մի ասա։ Ինչի։ Ուզում հասկանամ անգլենան մեզ ում տեղն է դրել, որ առանց ամաչելու անդադ ստում։ Մենք խառնվել ենք իրար, բայց իրականում դրա պատճառը չունենք։ Այսինքն մի մոռացիր, որ նրանք ամուսիններ են։ Բայց այդ տղան։ Ինչ է տղան, ինչ։ Այդ տղան արել է այն, ինչ մենք ենք արել։ Ստել է, այսինքն լռել է։ Ուրեմն ինչի պիտի մեզ ների նրան չէ։ Դենց թվում է կարելի էր ամեն դեպքում չխաբել։ Դեմբելեն և Պուպարեկանոն ոգեշնչում են Աֆրիկայից գարնած ստերի։ Ֆրանսիայի բնակչության 20%-ն են նրանք կազմում։ Աղջիկ ջան գժվել ես, քեզով խնդրեց անջատես։ Դուրս թեր։ Ինչ է եղել։ Ինձ ծանոթ է այս հայացքը։ Երեխա ժամանակ էլ։ Մեկին վատություն անելուց հետո նույն հայացքով էր ինձ նայում, ասա տենամ ինչ է եղել։ Ու դու ինձ չէիր սաստում։ Չէի սաստում, որովհետև ուզում էի, որ սովորեիր ինքնապաշտպանվել։ Առաջինը դու հարված էիր, ոչ թե հարված ընդունեիր։ Ասա տենամ ինչ ես արել։ Երևի ճիշտ կլիներ, որ սաստեիր, որ սենց դաժան ու սառնասիրտ չմեծանայի։ Դու կասես ինչ է եղել, ինչ ես արել։ Քրոջս եմ սպանել։ Չես խոսում բոլս։ Ասում եմ, սպանել եմ իմ անուղեղ ու թուլամորտ քրոջը, որ իմ բաժանումից հետո սոսի կողքին չհայտնվի։ Չէ, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ամբողջ կյանքում գժի նման ուզել եմ, որ ես հաղթեմ ու այդ հաղթանակի իմ երջանիկ ընտանիքը պիտի լիներ։ Իսկ այսօր իմ աշտարակալ ամուսինի վրա զենքեր պահել ու ապա արձանի ստորագրություն ստացավ ու ինձ դուրս շպրտեց ապետքիրի պես։ Ես ինչ խառը պատմություն է։ Ես ամեն ինչի մեջ ինձ ավելի շատ Աննան ա ուզում հիմա։ Ասա, որ խաբում ես, լսի դու։ Ասա, որ տես բան չի եղել, ասա։ Սպանել եմ Աննային։ Սոսին թողել եմ առանց Աննայի։